Yevnairyan Sakura-i 10 sekund parn em sirum. Kaskadum Sakura-ner en linelu. Japonakan likhe shat aveli ejan traditsioner kan. Orinak harakirim. 130,000 dollar et vcharel pornoastr Stormy Daniels-in. Yes, BB King-i artaamusnakan tornikn em. Khagutsyan paymanagir linelu e. Voch miayn imyants titik i nkarner ugarkelu hrashali michots e. Nekasman entatskum hnchel e artaetutyun. Konnichiwa dozo yoroshku sireli YouTube-a haytsun zes eten Sergey Isan-e yev Aleksandr. Is de Japoner-en mtank, vortev petka hamapatasxanel mer khagaki endemik sakura-nerin. Ayo, eli, nay, ktva te es amench deva antsel multi-tiezerki inchvor mek ayl Hayastani het. Բայց չէ, այս սախ մեր հետ է կատարվում։ Նենց որ եթե ուզում եք այդ քաղաքական հասարակական խժը դժից մի հատ հանգստանալ, ուրեմն ապրիլի 1-ին համեցեք մեր ստենդափին։ Վայրը Սունդուկյան թատրոն, Մայր թատրոն, Տոմսերը ticketon.am եւ շտապեք գնել հիմա, որովհետեւ երկրորդը չենք դնելու։ Չենք դնելու, այս ներկայացումն է, այո։ Եվ այսպես Կասկադը կամ փոքրիկ Տոկիոն, ինչպես վստահաբար նրանք սկսեն կոչել այս երկու օրվա մեջ, էլ երբեք առաջվանը չի լինի։ Նախ հանեցին ու ռադարեցին են կեղտո զզվելի, սենց կանաչ ընդեղ, որ սենց աղբամաներ են։ Չէ, այն որ սենց իջել ծառերը հանեցին ն***ի։ Կասկադի հարակից տարածքում լայնամասշտաբ ծառահատումներ են։ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոգակից պարզաբանում են, որ հերացնում են ծերացած, չորացած գեղեցկությունը կորցրած եւ տծև ծառերը։ Դեյարկեր օպեներ անց Կասկադում հավաքվեցին էկոակտիվիստները։ Լենա Նազարյանը իրեն կապեց թեղից, Հայկ Մարությանը մեքենայով փակեց քաղաքապետարանի տեխնիկայի մուտքը դեպի Կասկադից, նավակ ճոճողը ինքնես սկսեց ճոճել այդ տեխնիկան ոնց որ էլի։ Իսկ այն ՉԽՎ-ի ակնոցներով ԿՊԱ-ական նախկին պատգամավորը գնաց ու սկսեց կողքերը երկել, մենք բոլորս քաքի մեջ ենք։ Ну ուրիշ տոնով իհարկե։ Մենք բոլորս քաքի մեջ ենք, մենք բոլորս քաքան խամ։ Դե այդ ամենը իհարկե մուլտիտիեզերքի մեկ այլ Հայաստանում, իսկ մեր Հայաստանում դից արագի մեջ կտրեցին ու ծրվանտներով։ Նու արդարության համար պետք է ասել, որ ծառերը շատ դժբախտ ու դժգույն ծառեր էին, որոնք փակում էին Թամանյանի դեմքը, ասենց որ մոտիկից նայում էր։ Իբր այդպես բան էս, հա, ասենք սարկազմով էս ասում, դա համարյա ուղիղ մեջ մերում էր Ավինյանից։ Սա բնական process է, որովհետև այն ծառերը նույնիսկ որ տեսնում ենք կարող է տերև ունեն եւ միգուցե մեզ թվում է որ կանաչ են, իրանք ուղղակի իրենց ֆունկցիան չեն կատարում։ Թեղիները իրականում այդ ֆունկցիան ունեն, բայց այդ ֆունկցիան բավականին ինտենսիվ իրականացնելով տարիների ընթացքում իրենք մաշվել են։ Պրինցիպի վատ միտք չի հերացնել այն ամենը, ինչը ակնհայտորեն իր ֆունկցիան չի կատարում ու արդեն մաշել է։ Ուղղակի վախենամ կառավարությունից, այլ մարդ չմնա։ Բում! Բայց դե իշխանությունները հո հարիվ չեն, իրենք այդ հին ծառերը միանգամից փոխարինեցին աշխարհի ամենակյուտ ծառերով, որոնք կարծես թե ստեղծված են Instagram-ի համար։ Այո, ծառեր, որոնց համար հազարավոր տուրիստներ ամեն տարի մեկնում են Ճապոնիա, ծառեր, ում գովորքել է Ryunosuke Akutagawa-ն, Akira Kurosawa-ն, Pikachu-ն։ Կասկադում սակուրաներ են լինելու, իրենք իրենց չափով եւ ֆորմատով, իրենց ֆունկցիոնալությամբ եւ նաեւ գեղատեսիլությամբ, իրենց գեղեցկությամբ, իրենց ծաղկման շրջանում իրենք շատ տպավորիչ են, կարծում եմ Կասկադին շատ համահունչ։ Եվ Նայրյան Սակուրայի հեզաճկուն բարին եմ սիրում։ Նայ, որպեսզի ես լրիվ գնահատեք այդ PR Aikido-ն, որ արելա փող քաղաքապետարը, պատկերացեք, որ այդ ծառերը տնկելուն իրենց ծաղկման շրջանում։ Տարվա մեջ սակուրան երկու շաբաթով աշխարհի ամենասիրուն ծիծ ծառն է, այդ որտեվ ծաղկման շրջանը, հետո դառնում է այդ սովորական ծառ, բայց այդ երկու շաբաթվա մեջ մարդիկ հերթ են կանգնելու, որ սելֆի անեն։ Այդ ոնց որ մարդը, որ չի պատրաստվում շուն պահի, իրան միանգամից պիտբուլի ձախնը վիրես։ Ձախ ժամանակ պիտբուլը այդպես հալվելու բան է, ուղղակի որ հետո մեծանում է դառնում է պիտբուլ։ Դե սակուրաները պիտբուլ իհարկե չեն դառնա, ինստուգումա, բայց այն ինչ որ քաղաքապետանը ներկայացնում է իրենց մակետների վրա, առանձնապես ոգևորվելու բան չի։ Քաղաքային իշխանությունները մտադիր էին հատել նաև Կասկադի սրճարանների դիմացի ծառերը, բայց ավականու անդամ Քրիստինա Վարդանյանն ասում է, բանակցությունների արդյունքում հնարավոր եղավ չեղարկել այդ ծրագիրը։ Իրականում հիմա այստեղ տնկվելու է սակուրա, սա այն բույսն է, որը չունի սաղարթված հարցակապես,
15 գործահկում է եւ որից հետո ուղղակի ավելի նման ունենալու է շատ փոքր սաղարթ, որը ընդամենը փոքրիկ այգիների բույս է։ Ու դու կարծում ես Ավինյանը դրա մասին չի մտածել։ Հա։ Ну, в принципе, ха. Բայց ամեն դեպքում, ամեն անգամ, երբ քաղաքում կատարվում է ինչ-որ մի հատ ռանդոմ գործողություն, շատ լավ վարժություն է նայել տեսնել, թե օրինակ այդ Կենջի Բուրո Թամանյանի արցանի դեմը, որ սա Ալեքսանդր Թամանյան, չէ, դե արդեն սակուրաների հետ չի սազում, Կենջի Բուրո Թամանյան, Ալեքսանդր, որ սա շիկ է, ուզում ես ասես։ Շատ լավ վարժություն է նայել տեսնել գումարային ինչ տենց շլեյֆա գնում սրայտերից, վստահ եմ, մեր քուր քաղաք Տոկիոն է, չէ՞ նվիրել այդ սակուրաները։ Սակուրաները ձեռք բերելու համար ըստ կանաչապատման հոակի տնօրենի քաղաքային բյուջեից 150 միլիոն դրամ է ծախսվել։ 150 միլիոն դրամ, այդ համարը 400 000 դոլար ու ջուրը խիչ ես լցրել նրա կողմ, նայեք։ Մոռացել եք։ Ինչև է, նայեք, Ժորժ ջան, ճապոնական լիքը շատ ավելի էժան տրադիցիաներ կան։ Օրինակ հարակիրին, սեպոկուն, օրինակ երբ որ ճապոնացիները կապիտուլյացիա են անում, հետո նստում էին այդ սակուրայի ծառի տակ, գնում էին իրենց վերջի հայկուն ու սուսուփոս հարակիրի էին անում, ոչ թե մտնում էին լայվ ու ասում էին՝ «Էկելա ժողովրդի ֆրեժի ժամանակը»։ Եկեք ուղղակի պայմանավորվենք, որ այսու հետ հետագայում ճապոնական մշակույթը հատվածաբար չենք ուսումնասիրելու եւ տեղափոխվենք ազգային ժողով։ Չէ, չէ, մի ոպե էլի, այ եթե իրենք մի վարքյան կտրվեն Կասկադի ու Սայադնովայի ծառերից, կնկատեն, որ օրինակ Արտյոմ Երկանյանը հենց Բաքու, հենց ծառերից վիճակի է։ 3-3-օյան Տերյան 62 հասցեում չորացած հաստաբուն ծառն ընկել ու վնասել է քաղաքացու ավտոմեքենան։ Ֆեյսբուքյան օկտատերը հարց է բարձրացնում. Միգուցե հենց այսպիսի ծառերի հատումը պետք է լիներ առաջնահերթությունը։ Իսկ եթե մատխաշ սակուրա անգներ իրանց մեքենայի վրա, նույնիսկ քյուտ կներ կգային, մատ կնկարեն, որտե մի 20 տարի կա, որ դրանք հլը հալիգան։ Իսկ մենք կտրվենք սակուրաներից և չուզենալով տեղափոխվենք ազգային ժողով։ Նախ Աժեն նախագահը տեղեկացրեց, որ վնասվածքից հետո արդեն լավ է։ Իսկ ո՞նց տեղեկացրեց, կասնեք դուք։ Իհարկե ամենաանմիջական սթորիի միջոցով։ YouTube-ի սահմանափակումների պատճառով մենք չենք կարող դնել այն երաժշտությունը, որը ընտրել էր այդ ստորիի համար երկրի տոլի, երկրորդ տոլի, երրորդ դեմքը։ Խոսքը գնում է Terminator-ի soundtrack-ի մասին։ Հա, որտեվ էր կա թենդել, հա։ Այսինքն որ լավայի մեջ հիմա սուզվի ինքս սենս ասում։ Եվ էլի, նո անկեղծ ասած, երևի ես էլ կդնեի տենց ստորիի տակ այդ երաժշտությունը, եթե չլնեի Աժը նախագա ու եթե լինեի 14 տարեկան։ Բայց սա միակ ինֆանտիլ դեպքը չէր ազգային ժողովում։ Հա, էլի։ Եկեք ես ես, եկեք ես մի հատ, ես մի հատ փորձ կա, մի դուք։ Որի ու մոտ գրիչ կա ներերոցը, մի հատ գրիչ կա, հա։ Չունեք։ Կներեք էլի, օրինակ բանակցողի փոփոխության։ Այսա բռնեք։ Ուրեմն ում ձերքին է հարց ա տալի։ Միչև որևէ մեկի ձերքին չի փոխանցում, հարց տվեցիք, դատարացնում եմ ասուլիսը։ Պայման եմ դերել։ Ու հիմա Աժեն լուսաբանող լրագրողներին մանկամսուրի երեխեքի տեղ դրած ԿՊ հմայքի գնդին կհասնի արժանի պատասխան։ Կմտածեք դուք, ու ես էլ տենց կմտածեի։ Ու ես էլ տենց մտածեցի, երբ սկսեցի նայել այս վիդեոն։ Ուրեմն, հիմա հարցը ինքն է տալի, որոշում ա ում փոխանցի, ում փոխանցես նայա հարց տալ, եթե որևէ մեկ այդ ընթացքում հարց տվեց, ես դադարացնեմ։ Պարոն Խաչատրյան, հիմա դադարացնեմ։ Փոխանցեք մեզ, եթե կարելի։ Չհավասարակը շրվի, պատերազմի վտանգը միշտ կա։ Ընդդիմությունն ասել թույլ ասում եք բանակը։ Դադարացնեմ ասոլիսը։ Լավ, շարունակեք։ Գործընկերներ, ախր դուք պատասխանում էիք թոխմախի մհերին, լեզվակրվ էիք անում Շմայսի Մանվելի հետ, ոնց եղավ, որ թողում եք, որ այս պապիկը տենց բան անի, պապիկ ով վստահ են, իրա կյանքի ինչ-որ փուլում հաստատ գողացել է Ռաշդիսվոն։ 100% պապիկ ում նույնիսկ բարեկամները առիթներին շատ չուզենալով են հրավիրում։ Նույնիսկ իրան է այս պահին բացել, որ ինքը տենց կայֆավատ ալնում։ Պատմելու առարկայա, մենք աստու ամենուր դա բացատրում ենք, որ այս մարդը վերջին անգամ ժպտացել էր 1985 թվականին, երբ հարևանի մի կերպ ճարած Մերսեդեսը գիշերը գողացան։ Նույն թվականին նաև Չեռնոբիլը, բայց կարծեմ նենց որ թե դա մյուս տարի է, լավ, դա դարք է։ Օկեյ։ Լավ, ինչև է, լավ լուր։ Լավ լուր ասվում, բայց ոչ սակուրաների մասին։ Լավ լուր կա գյումրեցիների համար, այսինքն գյումրեցիների, որն է, մի գյումրեցու համար կոնկրետ։
Վերջերս Գյումրիի արդեն երկրորդ փոխքաղաքապետ նշանակվեց Վահագն Մկրտչյանը, ով գիտենք, որ վարչապետի տիկնոջ ազգականն է, ու ըստ մամուլում ամեն դեպքում հրապարակված տեղեկությունների նա քաղաքական անցյալ չունի, քաղաքական փորձ չունի։ Ինչ կասեք այս մասին։ Ինչքան էլ Գյումրու փոխքաղաքապետի պաշտոնը քաղաքական պաշտոն լինի, բայց այնտեղ ավելի կարևոր է անձնական տվյալները, քան քաղաքական։ Նայ, եթե չդնի Չերկեսի ձորում սակուրաներ տնկի ու թատար բորակին սկսի ուտել փայտիկներով, էլի նորմալ է։ Բայց եթե նայ Transparency International-ի աչքերով, ապա մտերիմներին բարձր պաշտոնների նշանակելը, ոնց ասեմ, ահագին ոչ ժող բաստիոնոտ քայլը։ Նա շատ քթի մազ է Transparency International-ը, իսկ ինչա մտածում ժող պատգամավորը այս մասին։ Ինչ կապված է Տիգին Հակոբյանի ազգական լինելու հետ կապված, գիտեք, Հայաստանը փոքր երկիր է, բոլորս մեկս մեկից որ մի քիչ շատ այսպես կնանք, բարագամ ու ազգական ենք դուրս գալու, այդ հանգամանքը որևիցե նշանակություն չի ունեցել։ Այդ սաղսել իրար բարեկամ ենք էլի, ամեր ձակը գիտեք երբ իմացան, որ Աննա Հակոբյանի ախպերն է։ Երկրորդ ընտրվելու է ցուցակը կազմելուց նոր իմացան։ Քավորն էլ որ մարսպետն է, այդ պահին չգիտեն։ Էդի հետագայում արդեն ալբոմներ են հին սև ու սպիտակ դերտելուց, մեկիլ տեսան, վայ, էս մեր մարսպետը չի։ Հա, դες բաներ լինում, արա։ Սերգեյ, տատուս, քրոջ, քենու, խավոր կնոջ, բանի թորնա։ Ես BB King-ի արտաամուսնական թորնիկն եմ։ Էն եկել էր, չէ՞, 70-ականներին Երևան։ Ասեմ ավելին, Ավինյանը Մուրակամի հարազատ սանիկն է, հարազատ։ Մնացեք մեզ։ Շատ կարևոր բանի մասին պետք է խոսենք այստեղ, մի բան, որը քանդում է մարդկանց, տներ, հարաբերություններ, առողջություն, եւ խոսքը արձականցյանի հայերեն խոսելու մասին չի այսօր։ Telegram-ի վիճակը, Telegram-ի վիճակը շատ վատ է Հայաստանում, որտեղ պարզվել է, որ Telegram-ը օգտագործում են ոչ միայն իրար տկլոր նկարներ օգտագործելու համար, այլ պարզվում է, որ Telegram-ը ոչ միայն միմյանց դիտիկ Ի նկարներ ուղարկելու հրաշալի միջոց է, այլ նաև նարկոտիկի գործանելու համար դրախտ։ Առաջին հայացքից անհասկանալի այս գրառումները, որոնք կարող եք հաճախ հանդիպել Երևանում, ցանկացած դալանում կամ բանուկ հատվածներում, պարզվում է այնքան էլ անհասկանալի չեն։ Այսինքն դրանք հասկանալի են այն մարդկանց համար, որոնք այս հղումներով գնում են Telegram-յան ալիքներ եւ այնտեղ գտնում խանութներ, որտեղ թմրանյութի ապօրինի առուվաճարք է տեղի ունենում։ Սենց աշխատում սխեման, քանի որ Telegram-ը գաղտնի է իր բնույթով, կոդերով, ապա մարդը ինչ որ մի հաշի վրա հեռու ուղարկում է փող, Telegram-ով ստանում է լոկացիա, կոնկրետ որտեղ են դրել նարկոտիկը, գնում է փորում է, հանում է նարկոտիկը։ Արդյունքում այդ մարդը սկսում է կործանվել, փոխանակ ասենք բոլորի նման, ուղակի ցիցիկների նկարներ ուղարկեն իրար, կամ ասենք արնաչխք։ Արնաչխք։ Արնաչխքը դե դիկ պիկլա։ Դիկ պիկը էլի քելաս դիկ պիկ։ Դիկ պիկը ասում են։ Արդյունքում դեպքերը շատանում են։ Դիկ պիկ ուղարկելու չէ, այլ նարկոտիկ գնելու։ Բայց հիմա կհասկանանք ինչու է այս բացահայտումների դեպքերի շատացումը լավ։ Մտահոգի չեն հատկապես պաշտոնական թվերը։ 2022 թվականին, օրինակ, ապօրինի շրջանառության արձանագրված դեպքերը 2021-ի համեմատ աճել են շուրջ 76%-ով։ Դատախազ Գևորգ Սարգսյանը չի ընդունում, որ սա իրավապահների թերի աշխատանքի հետևանքն է։ Հակառակը, թվերն ըստ նրա աճել են իրենց բացահայտումների շնորհիվ։ Եթե նարկոտիկների բացահայտման դեպքերը շատանում են, նշանակում է ոստիկանությունը լավ է աշխատում։ Եթե նարկոտիկների դեպքերը քչանում են, նշանակում է ոստիկանությունը էլ ավելի լավ աշխատում։ Էլի դարրելուր է։ Ամերիկայի նախագահին մեղադրում են պորնիկ դոմփելու համար։ Ով կարար այդքան աբսուրդ բանի համար մեղադրել այն խեղճ ու հազիվ շնչող Բայդենին։ Չէ, չէ, Բայդենին չէ։ Քյաժին, Բուրչոյին։ Հա, այդ էդի կարը։ Մախը։ Բայց Բայդենը չնայած, նայած, հա, ոնց։ Մանհեթենի շրջանային դատախազ Էլվին Բրեգի գրասենյակը այս տարվա սկզբին ապացույցներ էր ներկայացրել, որ Թրամփի նախկին փաստաբան Մայքլ Քոհենը $130,000 էր վճարել պորնոաստղ Սթորմի Դանիելսին 2016 թվականի նախընտրական արշավի վերջին օրերին։ Կարող է բարեգործական նպատակներով ատվել ուղակի կրթություն ստանա, ցիցիկները մեծացնի, երկուսը միասին։ Բոլորս իրականում սկզբից տենց մտածեցինք, բայց այդ չարալեզու հեյթերները չեն հանձնվում։
Daniels-ը, որի իսկական անունը Ստեֆանի Քլիֆորդ է, պնդում է, որ 10 տարի առաջ Թրամփի հետ սիրավեպ է ունեցել։ Այսինքն համ Ռոմեո և Ջուլիետն էր սիրավեպ, համ Աղթամարն ու Լողորդ Գյադեն էր սիրավեպ, համ Սթորմի Դենիելսն ու Թրամփը, հա՞։ Ինչ թվում է Սթորմի պորնոաստղայինը տարել է հիմա, ու վաբշե Երանի ամերիկյան սկանդալներին քաղաքական։ Լավ, եկեք վերադառնանք մեր քաղաքական գործիչներին։ Կառավարության նիստին Փաշինյանը ներկայացրեց սպառնալիքներ, սրացումներ, վտանգներ հարևանի հետ կապված ու վերջում միացած շխկ։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ հետևյալ ուղերձը խղել բոլորիդ և միջազգային հանրությանը։ Խաղաղության պայմանագիր լինելու է և լինելու է մինչև օրս բարձրագույն մակարդակներում ձեռքբերված գրավոր փաստաթղթերի հիման վրա։ Աստված ջան, երկու բան եմ խնդրում։ Նախ, որ այդ սակուրան բարեհաջող ծաղկի, և երկրորդը, որ այս ինքնավստահությունը հիմնված լինի գոնե կես փաթիլ իրականության վրա։ Ես էլ եմ խնդրում, իմ փայ Աստծուց, որ վերջում պարզվի, որ Փաշնյանը այսպես մի հատ քաղաքը քարտահանում, որը բոլորիս ցույց է տալի, որ մենք սխալ ենք, ինքը ճիշտ ենք, ու մենք բոլորիս գոռանք բրավո Փաշնյան, այսպես քարտս հոնեց քարտը։ Ինչ քաղաքարտա է դի։ Կարող է ազատ ժամանակ ատոմային զենքա մշակել։ Մեկ-մեկ բզբզում է, չէ՞։ Ինչևէ, վերադառնանք ԱԺ-ը։ Սամանրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի դեմ պրոցես է սկսել ընդդիմությունը։ Տիկին Սաֆարյանը իր լիազորությունը, իր կարգավիճակը որպես անհատ ձեռնարկատեր դիմել է և դադարեցվել է հունվարի 27-ին, այսինքն առնվազն 11 օր։ Ոնց է դզում, որ ընդդիմությունը սեփական օրակարգով է վերադարձել ԱԺ-ը։ Հասկանալի չի ինչ են ուզում, բայց այդ իրանց սեփականն է։ Մի ոբե, ինչու հասկանալի չի, Սեդա Սաֆարյանը 11 օր ավելա գրանցված եղել որպես անհատ ձեռնարկատեր, քան կարելի էր։ Իսկ եթե ձեզ պետք են իրական իրավաբաններ, որոնք նույնիսկ տեխնիկապես չեն խախտում օրենքը, ապա դիմեք Professionals AM, որտեղ կգտնեք լավագույն մասնագետներին, որոնք նույնիսկ սիմվոլիկ չեն խախտում օրենքը։ Իսկ Արծվիկին ազգային ժողովում պատասխանեց Արծիվը, Օմարի Արծիվը։ Այս 11 օրը արդյոք չեն կարող ենթադրել, որ զուտ տեխնիկական ինչ-որ զուտ մոռացության, անփույթության խնդիր է եղել, որովհետև ի սկզբանե ես այնտենց ընկալում ունեցա, որ մի քիչ բան այնտենց ինչ-որ հանցավոր գործողություն է տեղի ունեցել։ Միջ Արծիվյան բանավեճը շաքարով կտրեմ, բայց 11 օր իսկականից էլի, օքեյ է, կարելի է, եսի միշտ չի։ Ոչ են բռնել ու չիրեմ գրիչ նվիրել վարչապետին, որ ասում է ակնհայտ կոռուպցիոն դեպք կա։ Ուհ։ Օրենքը հիմա այնքան չկուն է, այն այդ նույն օրենքը ասում է, որ հիմա եթե մտնում է ամբողը ռադիոտուն, ջարդում է դուռը, ապա պետք է սատկացնել այդ մտած ամբողին։ Դից է գրածը, հա, այդ ամբողին, որը ջարդել է դուռը, դրեք սատկացրեք, բայց հո չենք պահել այդ օրենքը։ Հա, ես որ եկեք էս մեկն էլ թամել ներենք, մանավանդ որ նոր սկանդալ կա Թատերական ինստիտուտում։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի երրորդ կուրսի ղեկավար Հայաստանի ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանը մի բառով այսպես է նկարագրում այն, ինչ այսօր տեղի է ունենում մի բուհում, որտեղ ավելի քան 50 տարի աշխատում է։ Կուրսային աշխատանքը Էդգար Կոստանդյանի «Որփանոցը» ստեղծագործության հիման վրա բեմադրված ներկայացումը ռեկտորատը արգելել է խաղալ համալսարանում, պատճառաբանելով, թե բեմում անպարկեշտ բառ է հնչում։ Անպարկեշտ բառ, այսինքն գրողի տարած շանտղա, թե ավելի։ Հե, չէ, պեսում մի պա հնչումա բ***ի տղա արտահայտությունը, ինչը համարվելա շատ գրեհիկ։ Չենք արա հանեին այդ ֆրազան ուղակի։ Այդ դե, որ հանում ես այդ բ***ի տղու, սաղ պեսը կանդվում արա։ Այսինքն սաղ պեսը հիմնված է այդ բ***ի տղու վրա։ Ներկայացման ընթացքում հնչել է բ***ի արտահայտությունը, որը աղմուկ բարձրացրեց, բայց ուսանողները պնդում են, որ այդ բ***ի տղեն պետի մնա, որովհետև շատ ավելի գրիկ բաներ են եղել ընդեղ այդ բեմում։ Ավելի գրեհիկը որն է։ Եղել են նաև օրինակ բաց տեսարաններ, օրինակ խմբակային սեքսի տեսարան, բայց ես որևիցե բան չունեմ դրա դեմ ու չեմ կարծում, որ արվեստի բնագավառում ստեղծագործող ինչ-որ մեկը կունենա ինչ-որ խնդիր այդ ամեն ինչի դեմ։ Սիրելի թատերագետներ, մի ճշտում էլի, այդ խմբակային սեքսին են տղեն մասնակցում է։ Չէ, չէ, դա լրիվ ուրիշ ներկայացում էր, բայց գենգբենգը նորմալ մարսեցին, իսկ սա կենսելացին։ Այդ կենսելարեցին գենգբենգը, դե գլխավոր հերոսը իրականում չդիմացավ, առաջի 50 էջը մենակ ծում էր։ Ինչևէ, թատերականի ռեկտորի պաշտոնակատարը հետաքրքիր նյուանսներ պատմեց, ստացել են ահազանգեր։ Գելա ահազանգ, որ այնտեղ շատ տգեղ արտահայտություններ կան, և մենակ այն բառը չի, որ շրջանառվում է, շատ ավելի, քան կա, ընդ որում այդ բ-ի տղա, ասում է 10 տարեկան աղջիկ։ Ինչպես ասում էր Չեխովը, եթե բեմի վրա հայտնվում է 10 տարեկան աղջիկ,
Apa ինչ որ պահի նա կգորա տղա։ Իսկ Ծատուրյանը, նու կուրսի ղեկավար է, էլի։ Ինքը ավելի շատ Չեխովյան դպրոցի կողմնակից է, էլի։ Այսինքն, եթե 10 տարեկան աղջկա բերանը չի դնում հարտահայտությունը, ուրեմն չլին այդ գեսը։ Տակոյն Ծատուրյան։ Միջնադար ենք հիմա։ Որպեսզի դուրս գանք միջնադարից, մի հատ 10 տարեկան աղջիկ պետք է խլեշի։ Հա, իսկ ինչ են ասում ուսանողները։ Ուսանող Ավետ Կալամդարյանի պնդմամբ իրենք այդուհանդերձ հանել են այդ բառը ներկայացումից, բայց սա էլ գրքերը չի հանդարտեցրել։ Հոպ, Ավետ, ինչ եք միանգամից զադնի տալիս, փորձեք ուրիշ տարբերակներ, թող ասենք 11 տարեկան աղջիկ դուրս գա ու ոչ թե ասի տղա, այլ գոն, այ դուխ։ Ինչ եք միանգամից արվեստը սահմանափակում, չի ձեր արվեստը։ Իսկ ինչ է ասում ինստիտուտի այդ հյուսիս կորեական ռեժիմը։ Իրանք ուզում են որպեսի լիդի շատ վարդագույն կյանք, վարդագույն ներկայացում, ուրախ։ Չէ ջան, ընդամենը չեն ուզում, որ 10 տարեկան աղջիկը պետական բուհի կուրսայինում խլեշի։ Եթե ուզում եք քրֆել, ապա դրա համար կա YouTube, որտեղ էլի նայի, եթե 10 տարեկան աղջիկը հաստատ դուք բլոգեր։ Ինչ է, դիպլոմայինի համար կարելի է բեմադրել, ասենք Doggy Live-երից մեկը, ընդ որ մենք որ ասենք ասում է քիսո բան, ման այս սախը նեն բեմի վրա ասում ակտավորված, սիրում ասենք։ Վերջը, ինչքան հասկացանք, այն քֆոր հանեցին, ինչ որ կոմպրոմիս եկան, այդ բանը խաղացին, թե չէ ինչպես ասում է Ստալինի մասին ակնհայտորեն շատ քիչ բան իմացող ուսանողը, կարծում եմ որ հետ ենք վերադառնում Ստալինյան կարգերին։ Ստալինյան կարգերը մի փոքր ավելի խիստ են, քան ուղակի տղաբարը արգելելը ինչ որ կուրսայինի մեջ։ Լայք Ստալինյան կարգերի ժամանակ ձեր կուրսը, ու ֆրինցիպի մեր կուրսը, բոլորս աշխատասեր սիբիրյակներ կլնեին։ Վերջ։ Իսկ այն 10 տարեկան աղջիկը նեղվեց, որ չի քրֆելու բեմից։ Չէ, ուղակի պայմանավորվեցին, որ երկու պաշկա սիգարետ կծխի բեմի վրա ու կուրս։ Օկեյ, մնացեք մեզ հետ։ Այսքանն էր այսօրվա Arm Comedy։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Պան Միքայելյան, մեր միկրոֆոնները խախուտ են։ Մի քիչ Բերանին մոտ պահեք, որ լսենք։ Բերանի մոտ ես բան չեմ փոխում։ Մի հատ երազանք ունեի։ Սաղ կյանքս ուզում էի գնալ Ճապոնիա, հենց Սակուրայի ծաղման ժամանակ, շատ եմ սիրում Սակուրան։ Այդ էլ փչացրին։ Արա գոնե Ճապոնիայի դեսպանատունը ֆինանսավորեր, ոնց որ իրանք գողած դնի տուրիստական։ Մյուս կողմից գնալու կարիքն են քոքից կտրում են։ Դե հենց էլ այլի մարդուն զրկում են երազանքից։ Ավելի լավ այս երազեի ու չգնայի Ճապոնիա, քան այն Կասկադ ոտի դեր գցածա։ Այսօր Սակե Կասկադ։ Սակե Կասկադ։ Բաժանորդագծվիչ մեր ալիքին հենց հիմա ու են մեծ թանկ ջիպը, որ մի ժամ կես դալի բլիժնի էր անում, որ ամեն գնով սենց խծկվեր անստեր քո առաջ առաջին արագաչափը տեսնելուց արագությունը 120-ից տույզիկի նման 20-ի չի կծի ու քո դեմը սենց կանգնի ու դու ինչի՞ մասին ենք խոսում։